Ինչի եմ ես ճիշտնասած հույս կապում ձեր ոլորտի հետ, որ մենք թռիչ կանենք, որակ փոխենք։ Նախ եւ առաջ զուտ իր բազիսային հնարավորություններով, մեկ։ Երկրորդը, մաքսիմալ ժամանակակից եւ գիտակից լինելով։ Երրորդը, չորրորդը, սա այդ պնդումների շուրջն է։ Հիմա եթե դուք սպասում եք մենք չինովնիկներս այդ ռևոլյուցիան անենք, մենք չինովնիկները ռևոլյուցիա անող չենք, բայց որպեսի մենք կարողանանք աշխատող մարդում, շահույթ ձգտող մարդում ոգևորենք, մեր բոլոր սուբսիդիաները մենք պետք է ուղենք հաջողակին։ Հիմա ես ուզում եմ, որ դուք ինձ գաք, ասեք ես ինչ անեմ։ Ես պատրաստ եմ ամեն շաբաթ ձեր հետ նստել խոսալ, բայց ես այսօր ձեզանից ակնկալում եմ ծրագիր, թուղթ ու գրիչով ինչ որ գրում եք, հիմնավորում եք, իր էֆեկտը բերում եք։